Ողջույն հարգելի ռադիոսաներ, եթերում ֆուտբոլային մոլորակ հաղորդաշարերտական թվորդեն 1782 թվարկումն է, որը վարում է Վազիմ Ղարիբյանը, և այսօր մեր հյուրերն են Դավիթ Գալստյանը, բանանց ֆուտբոլային ակումբի մամլո քարտուղարը և թիմի առանցքային ֆուտբոլիստներից մեկը Վահագն Այվազյանը, որը այժմ հանդես է գալիս աջ եզրային պաշտպանի դիրքում։ Մենք շատ ուրախ ենք ձեզ հյուրընկալել, պարոնայք, և առաջին հարցը ուզում եմ ուղել Դավթին։ Դավիթ, հիմա ես ուզում եմ, որ դու մի քանի խոսքով ներկայացնես բանանցի մարտավարությունը ինֆորմացիոն դաշտում, ինչ է անում ակումբը և ակումբի ղեկավարությունը, որ թիմի ամբողջ գործունեությունը հասանելի լինի հանրությանը, հետաքրություն առաջանա բանանցի նկատմամբ, հետևաբար նաև ազգային առաջնության։ Նախ սկզբում ես ուզում շնորհակալություն այդ հրավերի համար և նշեմ, որ դեռահաս տարիքից լսել եմ ձեր հաղորդումը և այդ ֆուտբոլային մոլորակը իմ այսպես ցանկում կարծես երբ ես պետք է ռադիո լսեմ և շատ հաճելի որ հիմա հնարավորությունն եմ մեր գործերի մասին այստեղ պատմելու համար։ Նշեմ, որ մեր ակումբի համար շատ կարևոր է այսպես հասարակության հետ շփումները և երկրպագունների հետ կապը, դրա համար մենք շատ մեծ կարելի ասել աշխատանք են կատարում և ես էլ որպես մամուլի քարտուղար լավ հնարավորություններ է ինձ համար աշխատանքային ստեղծված այդ ամենը կյանքի կոչելու համար մեզ համար։ Եվ մենք տարատեսակ միջոցառումների մամուլի հետ այսպես բաց լինելու, երկրպագունների հետ բաց լինելու շնորհիվ փորձում ենք ակումբը առավելագույնս հասանելի դարձնենք և այն լավ բաները, որոնք եղել են տարիների ընթացքում բանանցում և հիմա էլ կան, փորձենք մենք ներկայացնենք և հասանելի դարձնենք։ Խոսքը գնում է ինչպես մեր ինտերնետային կայքի ամենօրյա թարմացումների մասին, ինչպես նաև մեր սոցիալական կայքի, սոցիալական ցանցերում մեր էջերն են շատ ակտիվ և բացի դրանից էլ նաև կենդանի այսպես շփումներ ենք կազմակերպում, մենք պարբերաբար ունենք մեր այսպես տարվա պլանը և մենք իրագործում ենք տարատեսակ միջոցառումներ, հանդիպումներ երկրպագունների հետ, հանդիպումներ ֆուտբոլիստների հետ, ֆուտբոլիստները նաև բարեգործական տարբեր միջոցառումներ են իրականացնում, այցելում են տարբեր հաստատություններ, մանկատներ և այլն, այնպես որ ակումբը այսպես ապրում է կենդանի կյանքով, անընդհատ ինչ-որ բաներ կատարվում են և այդ ամենը մենք փորձում ենք առավելագույնս այսպես մատչելի դարձնել և միշտ բաց դնել բոլոր լրատվամիջոցների համար և ես չեմ հիշում դեպք, որ մենք մերժած լինենք ինչ-որ լրատվամիջոցի, ինչ-որ հարցազրույցի հարցում, ընդհակառակը մենք ենք փորձում, որպեսզի ավելի շատ տեսանելի դառնա այն լավ բաները, որը կա մեր ակումբը։ Շնորհակալություն, Դավիթ։ Հիմա հարցս ուղեմ Վահագ քեզ, օրերս Լեստեր Պլտիերը, դեր ֆուտբոլիստը, բանացի ասել էր, որ չեմպիոնության համար պայքարը առաջնահերթ է թիմի համար, հիմա դու որպես թիմի ավակի պարտականություններ կատարող ինչ կարող էիր ասել այդ առումով։ Նախ ես նույնպես շնորհակալ եմ շատ հրավերի համար, շատ հաճելի է գտնվել նման հետաքրքիր հաղորդմանը։ Ինչ վերաբերում է Լեստերի արտաբերած արտադրություններին, իհարկե յուրաքանչյուր թիմ հիմա պայքարում է չեմպիոնության համար ու մենք նույնպես պայքարում ենք, ուզում ենք, շատ ցանկանում ենք, բայց հիմա առաջնությունը շատ խիտ է, ամեն յուրաքանչյուր խաղ ունի իր դեր, կարող ես երկու խաղ հաղթել ու միանգամից պայքարը չեմպիոնության, կարող ես աստված մի արած երկու խաղ պարտվել և հայտնվել չորրորդ հորիզոնականում։ Դրա համար իմ կարծիքով պետք է ամեն խաղին մոտենալ հաղթանակի տրամադրությամբ, պատրաստված միմիայն հաղթանակի յուրաքանչյուր խաղին, չմտածելով հետագայի մասին։ Իսկ հաղթելու դեպքում բնականաբար աղյուսակում բարձրանաս երև և վերև և ամեն ինչ բարձրանա։ Ավա, գիտես, անկեղծ ունեն ասած, օրերս ինձ ձեր թիմը մի քիչ զարմացրեց, Տալաշկերտի նկատմամբ տարածամուղցիչ հաղթանակից հետո 3-0 հաշվով և մի քանի օր ընդամենը անցավ և կրկին պարտվեցիք գավաթի կիսաեզրափակիչում, նույն Տալաշկերտին, և երկու պարտություն կրեցիք, չեմ հասկանում, թիմը չէր նպատակը դրվել գավաթի համար պայքարին և ինչի ըստ մեր շատ հարգելի Արամ Ոսկանյանի դա լավագույն խաղերից չէր։ Իհարկե թիմը պայքարում էր գավաթի համար, դա տիտղոս է, որը շատ կարևոր էր բանանցի համար և ֆուտբոլիստների մարզական շտաբի բոլորի համար շատ կարևոր հանդիպում էր։ Ուղղակի քանի որ խաղերը շատ մոտիկ են լինում, 3 օրը 1, ասենք մի քիչ վերականգնական փուլը կարող է վարթանում և այլն ու խաղի բնույթը, դա առաջնություն է, դա այդտեղ ինչ ոնց որ ասած կորցնելու այդքան բան չկա այդ պահին, դու կարաս նետվես հարձակման, կարաս և գոլ բաց թողնես և գոլ խփես և դա ոչ մի բան չփոխի։ Իսկ գավաթի խաղարկությունը, ինչպես բոլորս գիտենք,
1 գոլը, 2 գոլը մեծ բան կարող են որոշել։ Զուտ այդ տակտիկական որոշումների, տակտիկական գործողությունների հաշվին ստացվում այդպես, որ այն խաղը 3-0 հաղթեց, խաղը 1-0 պարտվել ենք։ Մենք ամեն ինչ արել ենք, ինձ թվում է մեր մաքսիմումը ներդրել ենք, մարզիչն մեզ ասաց, որ մենք մեր մաքսիմումը ներդրել ենք, ամեն ինչ արել ենք հաղթելու համար, բայց սա ֆուտբոլը ամեն ինչ հնարավոր է։ Հիմա երկուսիդ էլ ուզում եմ հարցնել, այսօր թիմը խաղալու է Գանձասար կապանի հետ, շատ հետաքրքիր խաղ է սպասվում, առասարակ դիտարժան է դարձել Հայաստանի առաջնությունը մեր հաղորդաշարի տարբեր թողարկումներում, մենք դա հատկապես շեշտում ենք։ Հիմա Դավիթ, ինչ սպասելիքներ կան, ընդհանրապես բանանցի քաղաքականությունը, մարտավարությունը այդ ինֆորմացիոն դաշտում, պետք է արդյոք նպատակամղված լինի այն բանին, որ յուրաքանչյուր խաղ նամանավան տես վերջին հատվածը շատ կարևոր է, ինչ որ ֆուտբոլային տոնի տրամադրություն ստեղծեց մարդկանց շրջանում, ֆուտբոլասերների, այկա այդպիսի նպատակ ինտերնետային կայքի միջոցով, չգիտեմ, շփումների միջոցով։ Այո, բնականաբար մենք մեր տնային խաղին, այսպես կոչված match day-ին, մենք շատ մեծ դեր ենք հատկացնում և ունենում ենք տարբեր տեսակ, այսպես ասած, միջոցառումներ, fun entertainment կոչված, մենք փորձում ենք ինչ-որ կերպով մեր մոտ իրականացնել, բնականաբար մեր այսպես ունեցած հնարավորությունների սահմաններում, որպեսզի ոչ թե մարդիկ պարզապես գան ֆուտբոլային և գնան տուն, այլ ունենան ինչ-որ հետաքրքրություններ, մենք ունենք նախախաղային միջոցառումներ ենք ունենում, որ խաղերի կարող մասնակցել մարդիկ խաղերից առաջ, որ հարվածներ կատարեն և այլն, և այլն, մրցանակներ շահեն։ Եվ այդ ամենը նաև մենք հնարավորության սահմաններում նաև գովազդում ենք, այդ մեր շրջանում Մալացիայի փորձում ենք իրազեկել մարդկանց ամեն կերպ, և տոնի մթնոլորտ ենք ամեն խաղին փորձում ստեղծել մեր տնային հանդիպումների ժամանակ։ Ես երկար տարիներ աշխատել եմ որպես ֆուտբոլային լրագրող, լուսաբանել եմ Հայաստանի առաջնություն, և նաև հիմա զգում եմ տարբերությունը, որ մեր օրինակը այսպես քիչ անհամեմատ կարողներ նաև վարակիչ է դառնում, որովհետև այլ ակումբներն են շատ ակտիվացել սոցիալական ցանցերում, և ուզում ես, դա շատ լավ տենդենց է, որովհետև նախկինում ես հիշում եմ հրաձան մարդաշտում օրինակ խաղ է լինում, և շատ դժվար է լինում մարդաշտի դուռը գտնել, որտեղ տոնավաճառ էր, և այլն, և այլն, և բայց հիմա որոշակի ինչ-որ մեր աշխատանքը կատարած, ինչ-որ արդյունքներ տվել է, իհարկե մեր երազանքները, որպեսզի մենք մի օր ունենք լեպրեցուն մարզադաշտ, բնականաբար բոլորս երազանք, դա մենք դեռ հեռու ենք, բայց որոշակի ինչպես տեղաշարժ կա, նաև պետք է նշեմ, որ մեր թիմն է շատ լավ խաղում տնային հանդիպումների ժամանակ, այս մրցաշրջանում մենք հանձնացրել ենք 12 կարծեմ հանդիպում, և բանանցի սեփական հարկերը ոչ մի պարտություն չունի, դեռ չի կրել, ոչ ոքիններ շատ են եղել, բայց պարտություն չի կրել, այնպես որ ես հուսով եմ, որ նաև այս խաղում մեր ֆուտբոլիստները երկրպագուներին այսպես հաղթանակ կպարգևեն և լավ տրամադրությամբ կլինեն մարզադաշտից։ Բաղակի, իսկ ֆուտբոլիստները ինչպես են տրամադրված այսօրվա խաղին, շատ լուրջ խաղ է սպասում, Գանձասարն էլ է առաջատարների թվում, և բնականաբար նույնպես պայքարում է չեմպիոնության համար։ Իհարկե, շատ կազմակերպված, շատ ամուր թիմ է Գանձասար կապանը, և իսկական մենամարտ է սպասվում այս խաղում, կարծես եզրափակիչ, ինչ-որ առաջության եզրափակիչ նման խաղեր են մեզ սպասում, հատկապես Գանձասարի հետ հանդիպումները ընդհանում են շատ մեծ պայքարով, ինչ-որ տեղ կոպտությամբ, և հաղթողին կորոշվի 90 րոպե հետո, խաղից հետո։ Ուղղակի ընդհանրապես ես ուզում եմ, որ մի քանի խոսքով ներկայացնես քո ֆուտբոլային կենսագրությունը, որ մարզիչներն են, որոնք մեծ դեր են խաղացել քո ֆուտբոլիստի աճի գործում։ Ես գիտեմ, որ դու սկզբից սկսել ես զբաղվել ռնցկամատով, կիկբոքսինգով, չեմ կասկածում, որ դա քեզ շատ է օգնել կայացման այդ գործում, իսկ մարզիչներից ում կնշեիր, և ընդհանրապես, չէ՞ որ դու խաղացել ես նաև երիտասարդական հավաքականում Հայաստանում։ Ես ճիշտ եմ, մարզվել եմ միջև ֆուտբոլը, բոքսով, կիկբոքսով, կիկբոքսինգով, և եկել եմ ֆուտբոլի բավականին հասուն տարիքում ֆուտբոլ սկսելու համար, որ երեխաները սկսում են 6-7-ից, ես սկսել եմ 12-13 տարեկանից ֆուտբոլի հաճախել, փոքր ուշ, ու ինձ նկատել է Վահագն Սկյասյան սկզբից որպես ֆուտբոլիստ, շատ մեծ ուշադրություն է դարձրել իմ կայացման հարցում, իսկ հետո իմպուրսում խաղալու ժամանակ, որ եկավ Արմեն Գյուլբուրդաղյանց արդեն իմպուրս Վահագն Սկյասյանից հետո, նույնպես նա նույնպես շատ մեծ ներդրում ունեցել իմ ֆուտբոլիստի կայացման
մեջ ավելի հասունացման փուլում էինք եղել, ես միջև 17 եմ եղել առաջնացուկայից են մոտ, ինքը արդեն իմ հասունացման էդ, որ պետք է ֆուտբոլ խաղաց, մտնես ֆուտբոլ հասկանաց, ֆուտբոլը ինչպես շարժվես, ինչ անես, որն է ճիշտ, որը սխալ, շատ մեծ ներդրում ունեցել Արմեն Գյուրդադղյանցը։ Հետո իմպուլսը, ինչպես գիտենք, բոլորը ցավոք սրտի լուծարվեց, ես տեղափոխվեցի Բանանց ու մինչ օրս Բանանցումը ներդնում եմ բոլորս բուժերս Բանանցի համար։ Վարդ, դու կիսապաշտպանել, հիմա տեղափոխվել ես աջ եզրային պաշտպանի դիրք, դա որոշակի այդպես այդ բառը օգտագործենք, իսկ ան փոքի առաջացումք ունի։ Ճիշտն ասած, սկզբում դժվար էր կիսապաշտպանի դիրք, այնպիսին է, որ ամբողջ երկայնքով դու աշխատում ես և պաշտպանությունում և հարձակման գծում, մի փոքր դժվար էր հիմնական պաշտպան մնանը, ավելի հարձակման գծում ակտիվանալու ցանկություն կար, ուղղակի մարզիչները որոշում են քո դիրքը խաղին ոնց մասնակցես ու դու պետք է հարմարվես թիմին, այսինքն պետք է նենց անես, որ թիմին օգուտ տաս։ Դրա համար հիմա աջ պաշտպանի դիրքի ինձ ինչ-որ չափով հոգեհարազատ է դարձել, արդեն սովորել եմ խաղալ, ինչպես անել, ոնց շարժվել, եթե անցյալ տարի կամ մի տարու կես առաջ ես կարմիր քարտեր էի դարձստանում այդ դիրքման, էլ փարկացու այս տարի զերծ եմ մնացել նման քարտերից։ Եթե մի օրելի հնարավորություն լինի, որ ես խաղամ հարցական գծում աջ կամ ձախ կիսապաշտպանի դիրքում, ես դա մեծ հաճույքով կկատարեմ, որովհետև ֆուտբոլը այնպիսին է, որ մի կողմից ինձ էլ ա դա օգուտ, ես ավելի ոնց է, ավելի տարբեր ֆունկցիաներ կարող եմ կատարել, և ձախ կիսապաշտպանի դիրք, և աջ կիսապաշտպանի դիրք, և աջ պաշտպան, որքան շատ դիրքերում կարողանաս խաղալ, այդքան ինձ թվում ա ու թիմին օգտակար ավելի շատ կլինես։ Երբ այնպես ա ստացվում, որ դու կատարում ես թիմի ավագի պարտականությունները, բնականաբար արդեն լիդերի պարտականություններն էլ է ստանձնում, չափազանց պատասխանատու գործը, և անկեղծ ասած ամեն մի ֆուտբոլիստ չի, որ կարող ա թիմի ավագ լինել։ Կուզենայի նշել, որ մեր Ստեփանյան Ղազարյանը մեր առաջին թիմի ավագը, ինքը ամեն ինչ անում ա թիմի համար, կլինի դա խաղադաշտում, դա խաղադաշտից դուրս, այս առաջնությունում քիչ խաղ ժամանակ ստանում, բայց ամեն դեպքում ինքը իր մեծ դերը ունի, իսկ երբ ես եմ կատարում թիմի ավագի պարտականությունները, իհարկե դժվար է այն առումով, որ ինչ-որ չափով պատասխանատվություն կա թիմի ավագի վրա, և պետք է թիմը քաջալերել, ուշ տալ թիմին, խոսել անընդհատ, իհարկե ամեն ինչ անել, որպեսզի թիմը ավելի տրամադրված լինի, խաղին ավելի պատրաստված լինի, թիմի ավագը միշտ խոսում է, ամեն ինչ անում է, որպեսզի թիմը ամեն ինչ ստացվի, մեկս մյուսի համար խաղում ենք, բոլորս բոլորիս աջակցում ենք, օգնում ենք, որպեսզի ընդհանուր ֆուտբոլ թիմային խաղը պետք է այնպես անես, որ մեկը մյուսի համար կյանք տա դաշտում։ Այո, շնորհակալություն։ Դավիթ, հիմա Բանանցը բնականաբար չեմպիոնության համար է պայքարում, և մեր զրույցից առաջ ես մտածեցի, որ եթե Բանանցը հանկարծ չէ, կարողանա այդ բարձունքը նվաճել, բնականաբար մեր օրինակ ազգային հավաքականի մարզիչների ուշադրությունը Բանանցի ֆուտբոլիստների նկատմամբ կաճի, և Վահագն Այվազյանի նաև, որը եղել է և ով խաղացել 21 տարեկանների հավաքականը, ինչ ես կարծում, սա բավական լուրջ գործոն է, տղաները ձգտում են դրան մարզիչների հետ միասին։ Իհարկե վերջին շրջանում, հատկապես երբ լալվեց ավելի խտացավ մրցաշարային հարուսակը, բոլորը այսպես ասած զգացին, որ այդ հոտը համը, որ շատ մոտ է չեմպիոնությունը, և ավելի մեծ ոգևորությամբ են պատրաստվում խաղում, ինչ վերաբերում է ազգային հավաքականին, բնականաբար մենք միշտ մեծապահտությամբ այդ մասին գրում ենք մեր էջերում, երբ որ մեր ֆուտբոլիստները հրավիրում են ազգային հավաքական։ Շատ մեծ թվով ֆուտբոլիստներ կամ Բանանցի, պատանեկան, երիտասարդական հավաքականներ։ Այո, մենք այդպիսի պրոբլեմ ունենք, որ պատանեկան և երիտասարդականում շատ-շատ են, բայց ազգայինում երկար ժամանակ չունենք ֆուտբոլիստ, բայց վերջին ընկերական հանդիպումների ժամանակ մեկնարկային կազմում երկու ֆուտբոլիստ ունենք, դարպասապա Արամ Հայրապետյանը և Ռումյան Հովսեփյանը, ով կարծես ստաբիլ սկսել խաղալ։ Ռումյանը շատ ստաբիլ խաղում արդեն, այո։ Ազգային հավաքականում, և դա նույնպես յուրաքանչյուր ակումբի համար, մեր համար շատպես մեծ հպարտության բան է, և
ակումբի այսպես նպատակներից էլ այն է, որպեսզի այդ մեծ բազան դպրոցը, որ կա, նաև ազգային հավաքականի համար ֆուտբոլիստներ այսպես մատակարարի եւ պատրաստի, այնպես որ մենք շատ ենք հպարտանում, երբ որ ունենում ենք ֆուտբոլիստներ հավաքականում, առավ հատկապես երբ որ նրանք լավ են խաղում, եւ դա շատ մեծ կարևորություն ունի ակումբի համար, նաև հավաքականի համար ֆուտբոլիստներ ունենալը։ Դե ձեր ենթակառուցվածքներն էլ ամենայն աջակցությունը ցուցաբերում են, որովհետեւ բանանցի ենթակառուցվածքները մարզաբազան եւ օժանդակ կառույցները երևի լավագույններից են Հայաստանը։ Ցանկանայի նշել, որ ձեր խոսքը շարունակելով, բանանցում ստեղծված են ամեն հնարավորությունները ֆուտբոլի զարգացմանը, ֆուտբոլը ներկայացնելու համար, որը որ մեր ամբողջ անձնակազմը շատ հրաշալի կատարում է, ոչ թե ստիպում է, այլ այնպես անում, որ ապրես ֆուտբոլով։ Բանանց հաճախող, բանանց մարզադաշտ եկող երկրպագուն երբեք տխուր չի հեռանում մարզադաշտից։ Շատ հաճելի է դա լսել։ Դրա համար բանանց ամեն ինչ անում է այդ առումով, որպեսզի ֆուտբոլը զարգանա։ Բաց այդ մանկապատանեկան դպրոցը նաև շատ լավ աշխատում է, ինքը մոտ 700 երեխաներ ունի հաճախում, եւ վերջով վերջնական նպատակը այնս դա է, որ ազգային հավաքականի համար մենք ֆուտբոլիստներ ունենանք եւ ֆուտբոլիստներ ունենք, ովքեր կարողանան առաջին թիմ հանդես գալ բանանցի։ Բացի այդ ակադեմիայի մասին, եթե խոսենք, վերջին շրջանում նաև մենք հանրակրթական դպրոցների միջև մրցաշար անցկացրեցինք, որտեղ նաև հնարավորություն ենք տալիս այդ շրջանում ապրող երեխաներին օգտվել այդ դաշտերից եւ այլն։ Բացի այդ, նաև մարիշներ հետևում են եւ փորձում են տաղանդավոր երեխաներ ներգտնել այն երեխաների մեջ, ովքեր ֆուտբոլով դեռ չեն զբաղվում։ Դավիթ, ես ուզում եմ, որ ռադիոսոներին նաև տեղեկացնես, հիշեցնես, այս տարի փոփոխություններ են կատարվել Եվրոկովկասային մրցաշարում, այսինքն մեր Հայաստանի չեմպիոնը, եթե հանկարծ անհաջողության մատնավի Չեմպիոնների լիգայի որակավորման փուլում, հնարավորություն կստանա Եվրոլիգայում խաղալու։ Այո, եվրոպական այս մրցաշրջանից առաջ փոխվել է Չեմպիոնների լիգայի ձևաչափը։ Նախորդ մրցաշրջաններում, երկու մրցաշրջանում եւ Բալաշկերտ խաղ Չեմպիոնների լիգայում թիմը խաղաց նախնական փուլում, որտեղ համեմատաբար թույլ թիմեր էին, Անդորան ներկայացնող թիմի հետ խաղաց, եւ նաեւ երկրորդ փուլում հանդես եկավ, բայց այս մրցաշրջանում այդ նախնական փուլում Հայաստանը չի խաղալու, որտեղ խաղում են 4 թիմեր 52-ից 55-րդ տեղերը գտնվող թիմերը, իսկ Հայաստանը ռեյտինգը հիմա ավելի բարձր է եւ խաղում է առաջին փուլից, բայց առաջին փուլում նաև պարտվող թիմը հնարավորություն է ունենալու խաղալ նաև Եվրոպա լիգայի խաղարկությունում, եւ բոլոր թիմերը, ովքեր դուրս են մնում, նաև Եվրոպա լիգայում խաղալու հնարավորություն են ստանում, այնպես որ շատ ավելի հետաքրքիր ճկուն ձևաչափը, եւ մեր ակումբները պետք է փորձեն օգուտներ խաղել այդ փոփոխություններից, որոնք UEFA-ն կատարում է։ Շնորհակալություն, Դավիթ։ Այսօր խաղալու եք Գանձասարկապանի հետ, ընդհանրապես բանանսը ունի սկզբունքային մրցակից, ասենք Փյունիկը, որի հետ շատ լարված պայքար է միշտ ընթանում, կա այդպիսի դիմակայություն, դրսում ասում են դերբի, չգիտեմ, մեր Հայաստանում դա կիրառելի է այդ։ Ես ինքս հիշում եմ նման դերբիներ Հայաստանում, որ համարում էինք դերբիներ, նույն բանաց Փյունիկը միշտ այդ լարված մտնորդ տաղավաղովել են, բայց ճիշտ ասած հիմա այդ դերբի հասկացողությունը մի քիչ կորել այն առումով, որ թիմերը քիչ են հիմա, ու պայքարը մղվում է ամեն խաղի համար, այսօր Արարատը վերջին հորիզոնականում է, բայց բոլոր թիմերից կարողանում է ինքը աչք վերցնել, միավոր վերցնել, ինչ նշանակում է, որ այդ դերբի հասկացողությունը մի փոքր ինձ թվում է վերացել առաջնությունից, իսկ հիմա որ ավելի շատանան ակումները, այս տարի ինչպես գիտենք 4 ակում լինելու է, անպայման ինձ թվում է կձևավորվի այդ ավանդույթը այդ դերբիների, քիչ թիմերի դեպքում միտքս այն էր, որ ամեն խաղ պայքարով լեցուն, հետաքրքիր, չես կարողանում որոշել հաղթողին, նման խաղ է, նույն կարա հիմա դառնա բանանց Կանզասը դերբի, նայելով մրցաշարային ավուսյակին, նույնը կարող է Ալաշկերտ Չիրակ, այդ խաղերը իմ համար բոլորը դերբի են, եթե փորձենք դերբի գտնել։ Իսկ այն ժամանակ ես հիշում եմ, որ խաղում էին Փյունիկին բանանց, որ իմակ միշտ այդ խաղը համարվում էր կենտրոնական, իսկ հիմա ինձ թվում է Դավիթն էլ կնշի, որ չեն կարողանում նշել, որ այս խաղը կենտրոնական է, կենտրոնականը միայն այն առումով, որ հորիզոնականի խնդիր կա, պայքարում ենք առաջի, երկրորդ, երրորդ հորիզոնականի համար,
այդ առումով։ Այո, մրցաշարային իմաստով բոլոր խաղերը այդպես կարևոր են դառնում, այս բոլորը դերբի են դառնում այս հատվածում։ Օրինակ, տեսեք, մենք ասում ենք, որ թիմերը շատանա, ավելի քեթական առաջնությունը, բնականաբար այդպես էլ կլինի, որովհետև չկան շատ խաղեր կլինի, այնքան քիչ ֆուտբոլասերները կձանձրանան, այնքան տարբեր։ Դե բնականաբար իհարկե, երբ որ ուրիշ թիմեր են խաղում, օրինակ վերջերս Մոսկվայի Արարատի հետ մենք քերական խաղ խաղացինք, շթարմություններ որտեղ այլ գույնի մարզը շատ է դիտել։ Այսինքն ինչ-որ շթարմություն կա այդ ամնի, բայց մյուս կողմից նայեք, եթե կան առաջնություններ, օրինակ 12 թիմանոց Կիպրոսը, Ուկրաինան, այո, այո, նրանք վերջին փուլը բաժանում են չեմպիոնական գոտի 6 թիմ եւ ներքին թիմը 8 թիմ։ Սովետական միությունում էլ կա այդ մարտակարգը։ Որպեսզի հետաքրքրություն հետաքրքրի լինի, իրա միավորներ չտան եւ այլ, նրանք դուրսանելու համար պայքար են, նրանք հիմա մեր մոտ փաստացած 6 թիմերն են ու անընդհատ այսպես միավորներ պայքարը եւ շատ անկախացելի առաջնությունը։ Ուղղակի իսկ հարաբերությունները մեր հայազգի ֆուտբոլիստների եւ լեգիոներների ինչպիսին են, որտեւ թիմում բանանցում կան Վալմերսոն, Պելտիեր, Գուիգանով, Կրասիչ, սա լուրջ դեմքեր են, ինչպես են հարաբերությունները, հասկանում եք իրար։ Շատ լեգենդներ ունենք, իհարկե հասկանում ենք, մենք ընդունում ենք մեր լեգիոներ ֆուտբոլիստներին այնպես, ինչպես մեր յուրաքանչյուր հայ ֆուտբոլիստը կգա ակումբ եւ կփորձի մեր մարտաշապիկի գույները պահել։ Դրա համար խնդիր չենք տեսնում ընդհանրապես, թե շփման, թե ամեն ինչի մեջ մենք եթե տեղել են գնում միասին են գնում թիմով, ասենք, չկա նման բան, որ հայ կամ արտասահմանցի նման ասոցիացիա բանացում չկա, բոլորս ընկերական մթնոլորտում ենք ամեն ինչ։ Ոնց է կենցաղի առումով ընտելացել են սերբերը, ուկրաինացիները եւ այլոք հայկական կենցաղին։ Բոլորը միանգամից սիրում են Երևանը, ես ինչքան որ տեսել եմ մեր թիմում եկել են լեգիոներներ, միշտ գովացել են Երևանը, Հայաստանը, միշտ հավանել են ամեն ինչ իրենց հարմարատվածել։ Բայց այդ մեր ֆուտբոլիստներ ոմանք նաև հենց Վազայում են բնակվում եւ հենց Վազայում են բնակվում։ Այո, մեր երրորդ հարկը մեր շինքի, դա այսպես հյուրանոցային է ինքը։ Եվ կան լեգենդարներ, ովքեր նախընտրում են ոչ թե բնական վարձել, այլ հենց բազային բնակվել, որտեղ ազատում են այդպես շատ կենցաղային հարցերից, ընդդեմվածքից, խոհանոցից եւ այլն։ Եվ նրանք, ովքեր հատկապես ամուսնացած են, նախընտրում բազային բնակվել եւ նույնպես այստեղ իրենց հարմարավետ են զգում։ Ես գիտեմ, որ լեգենդարներից ոմանք ունեցել են առաջարկներ Ղազախստանից, Ուզբեկստանից, բայց չեն գնացել։ Չեն գնացել, որտեղ Երևանը այսպես ավելի լավ կարելի է։ Ես նաեւ վերջերս մեկ էլ ֆուտբոլիստ կա, որ մա իսայր բարձակող ունենք ինյացը, ինքը տեղափոխվեց Ուզբեկստան, ինքը նշում էր, որ չես համեմատի, համեմատելու չի, այն քաղաքը, որտեղ որ ինքն է բնակվում, նշում էր, որ Երևանը շատ ավելի հարմարավետ է համար։ Դե հարգարժան մեր հյուրեր, մեր զրույցը մտնում է ավարտին, ավանդական մեր հարցը ուղղում եմ եւ քեզ Դավիթ, եւ քեզ Վահագ, բանացի մարզասերներին, ֆուտբոլասերներին, հավատարիմ ձեր երկրպագուներին, ինչ ասեիք վերջում, թիմը շատ պատասխանատու շրջան է մտել, ճիշտ է, գավաթի խաղարկությունից դուրս մնաց, հիմա չեմպիոնության մրցավազքն է շատ պատասխանատու եւ այսօր Վահագնը չեմ կասկածում, տրիբունաներում շատ մարդ կլինի Գանդասար կապանի հետ մրցամարտի ժամանակ, եւ դիմելով ձեր հավատարիմ երկրպագուներին, ինչ կասեք։ Ես իհարկե շնորհակալություն հայտնել այդ մարդկանց, որտեղ իսկապես ձևավորվել է շատ քիչ, բայց մարդիկ, ովքեր միշտ հավատարիմ են, մեր սոցիալական ցանցերի էջերում են աջակցում եւ այլն, ես նրանց ես մեկ անգամ գրավիրեմ մեր մարզադաշտ, թերթական լավ այսպես կիրակին անցկացնել տոնական մթնոլորտում, եւ բոլորիս այսպես մեծ ցանկություն է, որպեսզի բանանց հաշմեն մեր առաջնությունը լավ խաղա, այլ նաև որոշակի հաջողություններ Եվրոպական, կարևոր է Եվրոլիգա, Եվրոպա լիգա կլինի, Չեմպիոնների լիգայի որակավորման փուլ կլինի, բայց հաջող խաղան, գոնե մի քանի փուլ հաղթարար։ Այո, հենց դա իսկապես ինչ-որ ռեզոնանսի ի վերջո կհասցնի, եւ հուսով եմ, որ ամենը կատարվի, ես բոլորն ուղղակի հրավիրում եմ մեր խաղին այսօր ժամը 17-ին։ Իսկ դու Վահագ, ինչ ասել։ Թող աջակցեն մեզ միշտ, ինչպես որ հիմա են աջակցում, եւ ամենակարևորը թող շատանան, մենք հպարտենք, ինչքան էլ որ երկրպագու ունենք, ինչքան էլ որ հետեւող ունենք թիմին, նրանք թող շատանան, միշտ մեր կողքին լինեն, ապրեն իրանք, որ այսօրվա ֆուտբոլում իրանք ժամանակ են գտնում, գալիս են մարզադաշտ, աջակցում են, ապրեն իրանք։ Շնորհակալություն Վահագ, շատ ջերմ խոսքերի համար, հատկապես հաճելի էր լսել դա ձեզանից,
Հարգելի ռադիոսաներ, շնորհակալություն ենք հայտնում մեր հյուրերին՝ Դավիթ Գալստյանին, բանանցի մամլոքարտուղարին, Վահագն Այվազյանին, առանցքային ֆուտբոլիստներին, թե Վահագը ցանկանում ենք, որ նա այնքան աճի, որ վերջապես տեղ գտնի նաև ազգային հավաքականում, որտեղ ֆիզիկապես ամուր և կիսապաշտպանական դիրքում կարող է խաղալ և պաշտպանական դիրքում։ Այսօր մեզ դա շատ պետք է, հատկապես ազգային հավաքականի համար։ Շնորհակալություն, որ ժամանակ գտաք, եկաք, այսօր ակնկալում ենք հետաքրքիր բանանց գանձասար մրցամարտը։ Հարգելի ռադիոսաներ, այսքանով էլ ավարտում ենք ֆուտբոլային մոլորակ հաղորդաշարի հերթական թվարդեն 1072 թվարկումը, որը վարեց Վազիմ Գարիբյանը, հաջորդ կիրակի նույն ժամին կրկին կհանդիպենք Ռադիո Հայի եթերում։ Առայժմ